Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գերմանիայում Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում հանդիպում է ունեցել միջուկային փորձարկումների համապարփակ արգելման պայմանագրի կազմակերպության գործադիր քարտուղար Ռոբերտ Ֆլոյդի հետ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի կառավարության և կազմակերպության միջև գործակցությունը և դրա ընդլայնմանը վերաբերող հարցեր։ Փաշինյանը ժողովրդավարության աջակցության ազգային հիմնադրամի նախագահ Դեյմոն Ուելսոնի հետ հանդիպմանը քննարկել է Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումներին, Հայաստանի կառավարության հավակնոտ օրակարգի առաջմղմանը, կոռուպցիայի դեմ պայքարի քայլերին, խոսքի և մամուլի ազատությանը վերաբերող հարցերը։ Համաժողովի շրջանակում Հայաստանի վարչապետը հանդիպում է ունեցել նաև Ռասմուսեն Գլոբալ միջազգային քաղաքական խորհրդատվական կազմակերպության հիմնադիր նախագահ և ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենի հետ։ Կողմերը քննարկել են Հարավային Կովկասում անվտանգությանն ու կայունությանը վերաբերող հարցեր։ Կարևորել այդ ուղղությամբ շարունակական ջանքերը։ Հաջորդիվ Siemens Energy ընկերության գործադիր տնօրեն Քրիստիան Բրուքի հետ զրույցում վարչապետ Փաշինյանը կարևորել է կանաչ ջրածնային էներգիայի զարգացումը մեր երկրում և հայտնել կառավարության աջակցությունը ոլորտում նոր ծրագրերի իրականացման գործում։ Վարչապետը մասնակցել է նաև փակ ձևաչափով անցկացվող Գորշ գոտիների եվրոպական մայրցամաքում խորագրով կլոր սեղան քննարկմանը, իսկ հայ-եվրոպական խորհրդարանի անվտանգային ու պաշտպանական հարցերով կոմիտեի նախագահ Նատալի Լուազոյի հետ հանդիպմանն էլ մտքեր են փոխանակվել Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումների շուրջ։ Վարչապետը խոսել է առկա մարտահրավերների հաղթահարման ուղղությամբ հայկական կողմի մոտեցումների մասին։ Նա կարևորել է Հայաստանի համար դժվարին պայմաններում եվրոպական խորհրդարանի կողմից ցուցաբերած սկզբունքային մոտեցման ու հստակ գնահատականներով և ուղերձներով ընդունված փաստաթղթերը։ Նատալի Լուազոն շնորհակալություն է հայտնել վարչապետին Հայաստանի Հանրապետության երախտագիտության մեդալով պարգևատրվելու համար և նշել, որ հետագայում ևս շարունակելու է ակտիվ գործունեությունը ի նպաստ Հայաստանի և բարեկամ հայ ժողովրդի։ Մեդալն օրերս Նատալի Լուազոին էր հանձնել արտգործնախարար Արարատ Միրզոյանը Հայաստանի Հանրապետության համար առանցքային կարևորության հարցերի առաջմղման, մարդասիրական արժեքների պաշտպանության գործում ներդրած նշանակալի ավանդի համար։ Փաշինյանի երրորդ աշխատանքայինն ավարտվել է Մյունխենի և հարակից շրջանների հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպումով, որի ընթացքում վարչապետը նախ անդրադարձել է համաժողովի շրջանակում տեղի ունեցած հանդիպումների քննարկումների արդյունքներին։ Առաջին հերթին իմ արձանագրումն այն է, որ եվրոպական համայնքում Հայաստանի Հանրապետության ընկալումները փոխվում են դրականորեն և Հայաստանի Հանրապետությունը սկսել են ավելի ու ավելի շատ ընկալել որպես ժողովրդավարական երկիր, երկիր, որը հավատարիմ է ժողովրդավարական բարեփոխումներին, ժողովրդավարական օրակարգին, և մենք տեսնում ենք, որ և Եվրամիության կողմից և մեր կողմից էլ Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու ցանկություն և պատրաստակամություն կա։ Վարչապետը անդրադարձել է նաև Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի աջակցությամբ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ տեղի ունեցած հանդիպմանը։ Կարևոր մի հարց կար սեղանին դրված, որը հետևյալն էր, թե արդյոք կողմերը վերահաստատում են նախկինում ձեռք բերած պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Պրագայում քառակող հանդիպման ընթացքում և նաև Բրյուսելյան բանակցությունների ընթացքում։ Եվ ըստ էության հիմնական, եթե այսպես ամփոփենք, հիմնական արձանագրումն այն է, որ կողմերը հավատարիմ են պայմանավորվածություններին, երի համոզված եմ դուք հարցերով բարդ ունենամ պարզաբանելու, թե ինչ է դա նշանակում։ Եվ նաև կարող եմ ասել, որ պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ առաջիկան տարեցում են արտաքին գործերի նախարարների հանդիպում, որից հետո տեղին ունենա նաև սահմանազատման հարցերով հանձնաժողովի հանդիպում։ Վարչապետի խոսքով, եթե ձեռք բերված պայմանավորվածությունները պահվեն, դրանց կատարումը կնպաստի սահմանային լարվածության նվազեցմանը։ Մենք մեր կողմից հաստատակամ ենք հավատարի մնալու այդ պայմանավորվածություններին, ասել է Փաշինյանը։ Ունենք դեր արտաքին գործերի նախարարների հանդիպումը ակնհայտորեն պետք է վերաբերվի խաղաղության պայմանագրի տեքստի հետագա քննարկմանը և համաձայնեցմանը։ Իհարկե, խաղաղության պայմանագրի մի շարք հոդվածներ համաձայնեցված են, բայց մի շարք հոդվածներ, որոնք ունեն սկզբունքային նշանակություն, նրանք դեռևս համաձայնեցված չեն և այդ ուղղությամբ պետք է աշխատանքներ իրականացվեն։ Փաշինյանը պատասխանել է ներկաների հարցերին, որոնք վերաբերել են Հայաստանի առջև ծառացած մարտահրավերներին, դրանց հաղթահարման ուղղված քայլերին և այլ թեմաների։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։